Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ Անջեյ Դուդա, լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, տիկնակ և պարոնայք։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր հյուրընկալել ձեր հետ գերազանցության գլխավորած պատվիրակությունը Հայաստանի Հանրապետությունում։ Հայ-լեհական հարաբերությունների հիմքում ընկած են պատմական սերտ առնչություններ և անշեղորեն զարգացող միջպետական հարաբերություններ, որոնք հիմնված են ընդհանուր արժեքների վրա։ Ձեր պաշտոնական այցը Հայաստան ևս մեկ ապացույց է ինչպես մեր երկու ժողովուրդների բարեկամության, այնպես էլ Հայաստան-Լեհաստան համագործակցության կարևորության հավաստման համատեքստում։ Ուրախ եմ, որ այսօր հնարավորություն ունեցանք արդյունավետ քննարկելու տարբեր բնագավառներում հայ-լեհական ներկա համագործակցության առնչվող հարցեր, ինչպես նաև նախանշել փոխադարձ համագործակցության հեռանկարային այլ ուղղություններ։ Վստահ եմ, որ այս ընթացքում ձեր բերված պայմանավորվածությունները նոր որակ կհաղորդեն երկկողմ հարաբերություններին։ Ցանկանայի երկկողմ հարաբերությունների համատեքստում հատուկ ընդգծել բոլոր ժամանակներում լեհահայ համայնքի կարևոր դերակատարության մասին և շնորհակալություն հայտնել բարեկամ լեհ ժողովրդին և Լեհաստանի կառավարությանը հայ համայնքի հանդեպ ցուցաբերած բարեսիրտ և հյուրընկալ վերաբերմունքի համար։ Հայաստանը բարձր է գնահատում Հայաստան-Լեհաստան քաղաքական երկխոսության ներկա բարձր մակարդակը։ Լեհաստանը որպես Եվրոմիության խորհրդի գալիք նախագահող, արևելյան գործընկերության ճարտարապետ, այսօր էլ կարևոր և վստահելի գործընկեր է Հայաստանի համար, ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ հարթակներում, մասնավորապես Հայաստան-Եվրոպական միություն գործընկերության համատեքստում։ Քաղաքական երկխոսության կարևոր բաղադրիչներից է խորհրդարանական դիվանագիտությունը և գոհացուցիչ է այսօր մեր պետությունների օրենսդիր մարմինների միջև առկա ակտիվ փոխգործակցությունը։ Չնայած ակտիվ քաղաքական երկխոսության և անշեղորեն զարգացող միջպետական հարաբերություններին, դեռևս առկա են չօգտագործված մեծ ներուժ։ Այս առումով կարծում եմ, որ տնտեսական հարցերով հայ-լեհական միջկառավարական հանձնաժողովների պարբերական հանդիպումները կարևոր գործիք են համագործակցության նոր ոլորտների թիրախավորման, ինչպես նաև արդեն իսկ ընթացիկ ոլորտներում նոր ծրագրերի նախանշման տեսանկյունից։ Քննարկեցինք նաև գիտության և մշակույթի բնագավառներում համագործակցության ընդլայնման կարևորությունը։ Իմ հարգարժան գործընկերոջ հետ անդրադարձանք նաև Հարավ-Կովկասյան, ինչպես նաև առավել լայն եվրոպական տարածաշրջանի զարգացումներին, առկա խնդիրների լուծման հնարավոր ուղիներին։ Հայաստանի Հանրապետությունը հաստատակամ դիրքորոշում ունի հասնելու կայուն խաղաղության։ Առկա խնդիրները հարևանների հետ կառուցողական երկխոսության և բանակցությունների միջոցով լուծելով։ Այս համատեքստում իմ գործընկերոջը ներկայացեցի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, որում պատշաճ կերպով ներկայացված է տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղություն և կայունություն հաստատելու Հայաստանի տեսլականը։